Das ist so ein Gamen, schau denkst du und Schante. Schau hat ihr Lies Kabes. Der Schante. Pet genial, Schante. Schau war nicht alle Schante. Om Menor, Jame, das importa, die Resle, sind im Schante Herbst alle. Der hat uns an dem Hart Kabes, so schau bisschen dort, schau du bist im Lusabonen. Nüsste Sara, wo du war nicht, bin ich hier go. Կարող ես նայել եւ չծանրանալ։ Նորարական մտքով ձեր հերոստանգերությունը շատ է տարբերվում, որովհետեւ բազմապիսի ծրագրեր եք դուք հերարցակում եւ նոր ծրագրեր, որոնք Հայաստանում նորություն են։ Ես դա գնահատում եմ եւ հետաքրքիր է դա։ Մարդը միշտ նորություն է ակնկալում, սպասում հերոստատեսությունից եւ այդ ակնկալիքները դուք արդարացնում եք։ Շատ կարեւորում եմ, որ Շանտը օպերատիվ արձագանքում է բոլոր խնդիրներին թոք շոուներով եւ այլ տարբեր ծրագրերով։ Ես համարում եմ, որ ես, եթե կարելի այդպես արտահայտել, Շանտ TV-ի ֆանն եմ։